ավելի շատ քաշով եւ դրա արդյունքում ճանապարհներին առավել շատ վնաս հասցնող տրանսպորտային միջոցների նկատմամբ հսկողությունը կուժեղացվի։ Արմլուրը տեղեկացավ, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմն առաջարկում է փոփոխություններ կատարել վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում, ըստ որի Հայաստանի Հանրապետության ընդհանուր օգտագործման պետական ավտոմոբիլային ճանապարհներով թույլատրելի առավելագույն զանգվածը գերազանցող ծանրակաշ եւ մեկ սռնու վրա անկնող բեռնվածքը գերազանցող տրանսպորտային միջոցներով երթևեկելը կառաջացնի տուգանքի նշանակում մինչև 1 տոննա եւ ավել յուրաքանչյուր տոննայի համար 200 000 դրամի չափով։ Բացի այդ, վարչապետի աշխատակազմն առաջարկում է տուգանք նշանակել նաեւ տրանսպորտի բնագավառում վերահսկողություն իրականացնող տեսչական մարմնի վերահսկողական գործառույթների իրականացմանը խոչընդոտելու կամ թույլ չտալու, ինչպես նաեւ այդ մարմնի պաշտոնատար անձանց կողմից խախտումները վերահսկողության համար տրված կարգադրագրերը սահմանված ժամկետում չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար։